Ողջույն, ես իմ խոսքը ուղում եմ բոլոր այն կանանց և աղջիկներին, ովքեր ծնվել են ցանկացած ամսի 11-ին կամ 29-ին։ Եթե դուք կարողանաք ընկալել իմ խորհուրդները և կիրառել կյանքում, դուք ձեր նպատակներին հեշտությամբ կհասնեք։ Եվ այսպես, ոժն է ձեր ռեսուրսը։ Բոլոր տեսակի կանացիության ուժը բացելու պրակտիկաները, մերսման տեսակները, մրցումները, ինչպես բիզնեսում, այնպես էլ սպորտում, սպորտ ձալերը, պարային թերապիաները, դրանք բոլորը լցնում են ձեզ ռեսուրսով։ Պարտադիր ռեալիզացրեք ձեր անսահման պոտենցիալը կամ սպորտի մեջ, կամ բիզնեսում, կամ լիդերության մեջ։ Իդեալական տարբերակը ձեր ներեցության մեջ է։ Հակառակ դեպքում այդ անսահման էներգիան կվերածվի ագրեսիայի և կտուժեն ձեր հարազատները։ Ձեր հրամայական տոնը վերահսկեք, ցուցումներ մի տվեք, կոշտ մի սովորեցրեք, այլ փափուկ ուղղորդեք, եթե իհարկե իրավիճակը պահանջում է։ ուսումնասիրեք և հետազոտեք անվանի մարդկանց կամ ձեզ համար ոգեշնչող պերսոնաների կենսագրություններն ու ինքնակենսագրությունները։ Պլանավորեք ձեր գործերը, ձեր գործերի մեջ ստրուկտուրա մտցրեք, անպայման գործերի ցուցակ կազմեք, գրեք և հաջողության օրագրեր պահեք։ Ձեր օրվա կարգապահության կանոնների մեջ պետք է անպայման լինեն մեդիտացիաները և հանգիստը, նույնիսկ եթե ձեզ թվում է, թե հոգնած չեք, հոգ տարեք ձեր մասին, մեդիտացիան շատ կօգնի այդ հարցում։ Գիտակցված պրակտիկաները ձեզ համար լավ են աշխատում։ Զարթուցիչը դրեք ամեն 30 կամ 35 րոպեն մեկ և հարց ուղղեք ձեզ. Ինչ եմ հիմա անում, ինչպես եմ ինքս ինձ զգում, ինչի համար եմ ես անում սա։ Որպեսզի վերահսկեք ձեր էմոցիաները, կարևոր է պահի մեջ լինել։ Այդ պատճառով էլ ես այս պրակտիկան խորհուրդ եմ տալիս ձեզ։ Եթե ձեզ թվում է, որ իրավիճակից ընդամենը 2 ելք կա, ուրեմն դա ձեր անգիտակցական ծրագիրն է, իմացեք, որ այլ ելք էլ կա, խաղավեք, որպիսի գտնեք։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս ընթերցել Ջեմին Սունիմի «Սիրել անկատարությունը», ընդունել ինքդ քեզ և ուրիշներին իրենց բոլոր թերություններով գիրքը։ Շնորհակալ եմ սիրելիներս։